Ողջույն սիրելի ունկնդիրներ, կրկին հայ ինքնության խոսքն է եթերում եւ այսօր պատիվ ունենք մեր տաղավարում հյուրընկալելու լույս տեղեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար Հայկ Այվազյանին, ով ծնվել է 77 թվականին Երևան քաղաքում եւ այնուհետեւ սովորել է Երևանի պետական տնտեսագիտական համալսարանը, ապա երկար տարիներ է ինչ աշխատում է տեղեկատվական տեխնոլոգիական ոլորտում եւ զբաղվում է հասարակական ակտիվ գործունեությամբ, ես կասեի հասարակական քաղաքական ակտիվ գործունեությամբ եւ հանդիսանում է լույս տեղեկատվական վերլուծական կենտրոնի հիմնադիրը եւ ակտիվ քաղաքականությամբ է նաեւ զբաղվում, որովհետեւ անհանգստացած է մեր երկրում տիրող իրավիճակով, մեր հայրենիքի լինելիությամբ։ Շատ շնորհակալություն պարոն Այվազյան մեր հրավերը ընդունելու համար, բարև ձեզ։ Եվ ուզում եմ այսօր խոսենք, քանի որ հիմնականում խոսում ենք արժեքների արժեհամակարգի մասին, ուզում եմ, որ դուք պատասխանեք եւ մեր ունկնդիրներին փորձենք բացատրել, թե ինչու հայ-ռուսական բարեկամությունն է կարեւոր եւ ճիշտ, եւ ինչ արժեհամակարգերի կրողներն ենք մենք որպես հայ ազգ, ռուսը որպես ազգ եւ պետություն, եւ արդյոք հայ-արևմտյան բարեկամություն կարող է լինել արժեհամակարգերը ի նկատի ունենալով եւ համադրելով միմյանց հետ։ Դե մեր արժեհամակարգի մասով դա մեր հազարամյա ժողովրդի պատմության փորձն է, այսինքն նոր բան հորինելու չկա, այն փորձը, որ կուտակվել է, դա է, այսինքն արժեհամակարգը այնպես չի, որ մեկին կարող ես մտավորականների, գիտնականների հանձնարարես, իրենք հորինեն արժեհամակարգը։ Այո։ Այդ արժեհամակարգը կառուցվում է ժողովրդի պատմական փորձով, անցած ճանապարհով, փորձություններով, նաև ասենք սխալներից դասեր քաղելով եւ այլն։ Եվ միջև քրիստոնեության ընդունումը դա մի փորձ էր, հետո այդ ընկալումը, աշխարհայացքը բարձրացավ ավելի որակապես նոր մակարդակի վրա քրիստոնեության ընդունումից հետո։ Եվ մինչ օրս արժեհամակարգը քրիստոնեական արժեքների վրա հիմնված արժեհամակարգն է, որը այսպես շատ պարզ ճշմարտություններ են, իհարկե կյանքի կոչելու համար բարդ, բայց պարզ ճշմարտություններ են, որովհետև հայտնի է, որ ճշմարիտ ուղին միշտ ամենաբարդ ուղին է։ Այդ առումով նոր բան չկա, այսինքն այդ քրիստոնեական պատվիրանները, նոր կտակարանի բաները, այսինքն այդ այն ինչ որ կառուցված է Քրիստոսի եւ խոսքի վրա, դա է հիմնականում։ Մենք այս արժեհամակարգի կրողը լինելով արդյոք կարող ենք Եվրոպայի հետ, Արևմուտքի հետ սերտ բարիդրացիական հարաբերություններ ունենալ, եթե նաեւ նայում ենք պատմության ակունքներին մեր հարաբերությունները ինչպիսիք են եղել եւ ինչպիսին են եղել մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, եթե համեմատենք արժեհամակարգի ծիրով։ Դե Եվրոպան ինքը, կամ Արևմուտքն ոչ միայն Եվրոպան, ինքը եւս քրիստոնեական քաղաքակրթություն է, բայց ցավոք սրտի բարքեր եվրոպական եւ արևմտյան երկրների ղեկավարները, մեջ ասենք ժողովուրդը, բայց ղեկավարները վաղուց արդեն շեղվել են այդ ուղուց եւ բացահայտորեն բռնել են, այսպես ասենք, մեղքերը արդարացնելու, օրինականացնելու ճանապարհը։ Իսկ իրականում իրենք շեղվել են։ Այո, մենք կարող ենք ունենալ արամուտքի հետ հարաբերություններ, եթե իրենք վերադառնան իրենց ակունքներին, վերադառնան իրենց եւս քրիստոնեական քաղաքակրթությանը, ճիշտ է, իրենք կաթոլիկ են հիմնականում, բայց դա կապ չունի քրիստոնեության վրա հիմնված, եթե իրենք վերադառնան այդ ակունքներին եւ դրա հիման վրա մենք իրենց հետ փորձենք հարաբերվել, այո, դա հնարավոր է, բայց դրա համար իրենք պետք է փոխվեն։ Այսինքն, այո, իրենք պետք է փոխվեն, ոչ թե հայ ազգը, ինչպես որ հիմա փորձում են մեզ սերմանել, մեր արժեհամակարգի մեջ փոփոխություններ անել, տարբեր կոնվենցիաներ վավերացնելով, նաև երիտասարդ սերնդին փորձում են ուղենիշ որպես տարբեր արատավոր երևույթները նորմալ մատուցել, եւ այս հենց ծիրի մեջ արդեն փորձում են մեզ դարձնել այդ բարքերի կրողը, ինչպես կարող ենք սավորակել եւ արդյոք սա ապագա ունեցող է մեր երկրի համար։ Դե մարդու իրավունքների արևմտյան մոդելը ենթադրում է այն, որ գոյություն ունի ավանդական ընտանիք,
Բայց գոյություն ունի նաև միասեր զուգակերություն, որին արեմության քաղաքականությունը փորձում է հավասարացնել ավանդական ընտանիքի մակարդակին, այսինքն բերել հաստատ նույն ստատուսին։ Իրենց մոտ չկա ավանդական ընտանիքի պաշտպանության հայեցակարգ։ Իրենց մոտ կա միասեր զույգերի ստատուսը ավանդական ընտանիքին հավասարացնելու քաղաքականություն։ Եվ պաշտպանում են միասեր զույգերի ընտանիքը։ Դե, այդ միասեր զույգերի զուգընկերության պաշտպանությունը եւ իրենց հավասարեցումը ավանդական ընտանիքի նույնիսկ որոշ դեպքերում առավելություն տալը, դա իրենց քաղաքականությունն է եւ ամեն ինչ դրա հետ կապված մտնում է դրա մեջ։ Այսինքն, եթե այդ հատվածը հանենք, արեմության մարդու իրավունքների արեմության մոդելի մեջ ոչ մի բան չի մնա, որտեղ իրենք ավանդական ընտանիքի պաշտպանության հայեցակարգ չունեն։ Հիմա այդ նույն բանը փորձում են պարտադրել նաեւ մեզ, ոչ միայն մեզ, այլ նաեւ այլ ժողովուրդների, որոնք այսինքն դարերով ապրել են այնպես, ինչպես ապրում են, այսինքն այնպես չի, որ մեզ փորձում են վերադարձնել ինչ-որտեղ, այս ընդհակառակը փորձում են իրենց չափանիշներով դարձնել, որում եթե չհամաձայն չես, քո հանդեպ կիրառում են պատժամիջոցներ, այսինքն սա պարտադրանք է։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանին, դա Ռուսաստանը ինքնն էր 30 տարի այդ արեմության մոդելով շարժվում դեպի այնտեղ գնում, 90-ականներից սկսած գնում էր։ Բայց հիմա արդեն տեսնում ենք, որ Ռուսաստանը աստիճանաբար շրջադարձ է կատարում դեպի իր ազգային ավանդական կառավարման մոդելը։ Հիմա եթե արևմտյան քաղաքակրթության հիմքում դրված է գաղութատիրական մոտեցումները, այսինքն որպեսզի իրենց կայսրությունը լավ ապրի, պետք է գաղութները լավ շահագործվեն եւ թալանվեն, սա է իրենց սկզբունքը։ Ռուսական կառավարման մոդելի սկզբունքը այլ է։ Իրենք ասում են, որպեսզի կայսրությունը զարգանա, հզոր լինի, պետք է այդ կայսրության մաս կազմող միավորները պետք է եւս զարգացած լինեն, այսինքն ինքը փոքրներին զարգացնելու հաշվին ապահովում է իր զարգացումը, այսինքն բոլորին ոտքի է հանում եւ այդ ոտքի հանած ժողովուրդների պոտենցիալից օգտվում է ընդհանուրի համար, այսինքն ընդհանուրի համար բոլորը ծառայում են, բայց այդ ընդհանուրը նաեւ օգտվում է այդ փոքր ժողովուրդներին, որպեսզի իրենք ոտքի կանգնեն։ Ընդ որում Ռուսաստանի ռուսական կառավարման մոդելը երաշխավորում է ամեն մի ժողովրդի ազգային ինքնության պահպանումը, լեզու, մշակույթ, այսինքն այս առումով ընդհանրապես 100%-անոց կարելի է ասել ինքնիշխանություն է տրված այդ ժողովրդներին։ Այսինքն եթե օրինակի համար միգուցե ասենք տնտեսական ոլորտում, արտաքին քաղաքական ոլորտում բնականաբար ինչ որ այսինքն հանրապետությունները, Ռուսաստանի կամ Սովետական Միության մաս կազմող հանրապետությունները ինչ որտեղ համաձայնեցնում էին Մոսկվայի հետ տնտեսական եւ այլ քաղաքականություն, ապա մշակութային առումով ճիշտ է, Սովետական Միության մեջ կար որոշակի համապատասխանեցնում այդ կոմունիստական գաղափարախոսությանը, որը իր բացասական կողմերն իհարկե ունեն, բայց այսպես խորը հիմքային ավանդական արժեքների փոփոխություն Մոսկվան չէր պարտադրում եւ այդ հարցերում չէր խառնվում։ Այդ առումով ինքնիշխանությունը 100%-ով տրված էր։ Իսկ այսօրվա Ռուսաստանը, որը ձգտում է իր ավանդական ազգային կառավարման մոդելին, ինքն ընդհանրապես ասում է, որ դրանում էլ չեմ խառնվելու, այսինքն ձեր ազգայինը միգուցե եթե օրինակ տեսականորեն եթե վաղը Հայաստանը դառնա միութենական պետության անդամ, այո, բնականաբար որ եթե մի բանի անդամ ես, ուրեմն պետք է որոշ հարցերում կան ընդհանուր ինչ-որ պայմանավորվածություններ, որոնք պետք է կատարես, ասենք տնտեսական առումով, ֆինանսական, ֆինանսավարկային, քաղաքականության արտաքին առումով, ռազմական միգուցե, բայց կան բաներ, որոնք 100%-ով տրվելու են այդ հանրապետություններին, օրինակ ազգային արժեքներ, մշակույթ, եկեղեցի եւ այլն, դրանք 100% ինքնիշխանությունը ուրեմն այդ հանրապետությունների պետությունների ձեռքում է լինելու։ Իսկ արևմուտքը ուզում է իշխանությունը ամբողջովին իրեն ներել, այսինքն ինքը որոշի բոլոր ոլորտներում դու ինչպես ապրես, սա է ընդհանուր առմամբ տարբերությունները։
Եվ գիտեք, ուզում էի անդրադառնալ, տեսեք Հայաստանում արդեն բացվում են LGBT համայնքի համար ակադեմիաներ, գրասենյակներ, բավականին զարգացած, բոլոր հնարավորություններով, տեղեկատվական տեխնոլոգիաներով հագեցած, մինչդեռ մենք ունենք բուհեր, դպրոցներ, նախակրթարաններ, որոնք կարելի է ասել իրենց կառուցման օրից դեռևս չեն վերականգնվել կամ վերանորոգվել, բայց բացի դրանից զատ ես ուզում եմ անդրադառնալ նաև այն խնդրին, որ երբ որ պատմություն էր կերտում ազգային ժողովից տրանսգենդեր տղամարդը, որ հետագայում ներկայանում է որպես կին, եւ այժմ էլ նա հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունում տրանսգենդերիզմի այլասերված համայնքի ներկայացուցիչը, նրանց իրավապաշտպանը, ամեն ինչ անում է նրանց իրավունքները պաշտպանելու համար, հասարակությունը լռում է։ Արդյոք մեր արժե համակարգի մեջ փոփոխություն է տեղի ունեցել 2018-ից ի վեր, ինչպիսի փոփոխություն է տեղի ունեցել եւ ինչու ենք մենք լուր, ինչու ենք մենք համակերպվում այս ամենի հետ։ Ну, արժե համակարգի մեջ չի տեղի ունեցել, ուղղակի ժողովրդի մոտ քարոշության հաշվին մտածել են այդ վտանգի զգացողությունը։ Այսինքն շատ մարդիկ նույնիսկ դա տեսնելով իրենք մտածում են, որ դա երբեք իրենց չի առնչվելու։ Այսինքն իրենց միշտ շրջանցելու է։ Հա, ինչ որ մարդիկ այնտեղ ինչ որ բան են անում, դա միշտ կմնա ինչ որ նեղ շրջանակներում եւ իրենց դա չի վերաբերվի։ Բայց քանի որ այս արևմուտքը դա դոզավորված է տալիս, այսինքն մարդը միանգամից վտանգը չի զգում։ Այսինքն եթե օրինակ միանգամից բերեն, օրինակ պատկերացեք, վաղվանից սկսեն առավոտից 3-ը, ասենք ինչ-որ շքերթներ անել, գեյ շքերթներ ընդառանք Երևանում, դա շոկային կլինի մի փոքր եւ մարդկանց համար այսպես միանգամից ռեակցիան մեծ կլինի։ Դա մեր դոզավորված են, կամաց-կամաց տալիս են, որպեսզի մարդիկ էլ չզգան ինչ փոփոխություններ իրականում տեղի ունենում։ Եվ կգա մի պա, որ այդ փոփոխությունները այնքան կլինեն, որ արդեն մեծ հաշվով ուշացած է կլինի։ Իրենք որովհետև այդ գրասենյակները բացելու զուգընթաց, զուգահեռ նաև օրենքների նախագծեր են պատրաստում, օրենքները ընդունվելու աստիճանաբար որոշ տերմիններ կմտնեն, ասենք նաև դպրոցական դասագրքեր միանգամից չեն մտնի, բայց աստիճանաբար կմտնեն։ Հետո իրենք հույսը դնում են, որ սերունդ կփոխվի, այդ սերունդները ավելի մեղք կվերաբերվեն դրան, իմաստով նույնիսկ կասեն դա նորմալ է, եւ ինչ որ 1-2-3 սերունդ հետո, դա հիմա քանի որ տեղեկատվական տեխնոլոգիաներն են արագ են զարգանում, դառնով, այսինքն առաջվա նման չի, որ պետք է սպասես, չգիտեմ, 5 սերունդ հետո նոր փոփոխություն լինի։ Հույսները դնում են, որ քարոշությամբ, այսինքն 1 սերունդ հետո կկարողանան հասնել նրան, որ դա այլևս այսպես եթե ոչ մարդկային առումով նոր կընդունվի, բայց օրենքի տեսանկյունից նոր կլինի, դե մարդիկ էլ կասեն, դե միջամտենք, բռնություն կիրառենք, պատժվենք, ավելի լավ է թող ինչ ուզում են անեն, մեկը չի դիմանա կլքի երկիրը, մյուսն էլ ստիպված կլինի այդպես համակերպվել դրա հետ ապրել, որովհետև քաղաքականությունը այդպես է տարվում, իսկ այդպես անդվազման որպես այդպեսին օջախ այս պահին չկա, նա քարոշության հետևանքն է, որոնք ոչ միայն 18 թվականից հետո 30 տարվա քարոշության հետևանքն է, այսինքն բթացվել է ժողովրդի այդ վտանգի զգացողությունը, ինքնապաշտպանությունը, հա, վնասդեր, իրենք չեն տեսնում այդ տեմպով որ գնա, չգիտեմ 10 տարի հետո ինչ կլինի, եթե այսօր միանգամից իրենք դա տեսնեն, միգուցե եւ արթնանան, բայց քանի որ դոզավորված են տալիս, իրենք չեն տեսնում, իսկ որ պահակա որ սկսեն արդեն տեսնել, արդեն ուշ կլինի, որովհետեւ այդ բոլոր օրենքները, մեխանիզմները արդեն Հայաստանում կաշխատեն։ Հայ մարդը, հայ ծնողը, հայ ուսուցիչը, հայ դասախոսը, բժիշկը, միգուցե վարչական շրջանի ղեկավարը կամ այլ ղեկավարները ինչ ունեն անելու, ովքեր որ մտահոգ են իրականում այս խնդրի վերաբերյալ եւ ինչ ունենք անելու, որպեսզի մենք կարողանանք հակազդել։ Մենք էլ չափաբաժիններով միգուցե կարողանանք հակազդել, բայց ինչ ունենք անելու, ինչպես վարվենք։ Դե առանձին ամեն մի ղեկավար կամ համայնքի ղեկավար չի կարող անել, նախ ինքը պետք է հասկանա, որ սա ինչ որ առանձին ինչ որ դեպքեր չեն, սա մի ամբողջ քաղաքականություն է, սա կառավարման մոդել է, այսինքն սա համակարգ է գործում, մարդը չի կարող համակարգի դեմ պայքարել, համակարգի դեմ պետք
կարող է պայքարել համակարգը։ Նույնիսկ թեկուզիվ փոքր թե ավելի թույլ, բայց ինքը համակարգ պետք է լինի։ Մարդը համակարգի դեմ ոչինչ չի կարողանալ։ Դե սովորաբար պաշտոն ստացողները սովորաբար սպասարկում են որպես կանոն որոշակի բացառություններով գործող վարչակազմին։ Եվ հետևաբար նշանակվում են այդ վարչակազմի կողմից, որպեսզի իրենք որպես լոյալ գտնվեն այդ վարչակազմի կողմից տարվող քաղաքականության նկատմամբ։ Իսկ ովքեր որ համաձայն չեն դրա հետ, կամ պետք է կամ լռում են, կամ ընդվզում են, բայց ընդվզելու դեպքում միանգամից իրենք շատ արագ համակարգից դուրս են մնում, իրենց դուրս են թողում։ Դե պետք է նաև ցավոք արձանագրել, որ Հայաստանը ինքնուրույն չի կարող դուրս գալ այս թակարդից, որտեղ ուժերը Հայաստանի չի երիկի, ոչ ֆինանսական, ոչ ռազմական, քաղաքական եւ այլն։ Ինքը Ռուսաստանը այդքան հզոր մեծ պետություն է, բայց ինքն էլ դժվարությամբ է դուրս գալի դրա տակից։ Այսինքն մեծ կորուստների գնով, այնպես չի, որ մի մատի հարվածով դա դուրս է գալիս։ 99 թվականից Ռուսաստանի նախագահ իշխանության է, բայց նոր-նոր այդ ինքնիշխանության վերականգնման գործընթացները նոր-նոր տեղ են սկսում հասնել։ Այսինքն 20 տարի պատրաստվել է դրան։ Այլ չեմ ասում Հայաստանի նման փոքր պետությունների նկատմամբ։ Հետևաբար քաղաքական ուժերը, գործիչները իրենք պետք է սկսեն տեսնեն ում միջոցով իրենք հնարավորություն կստանան գործող համակարգի կամ համակարգից ազատվել։ Հայկական կառավարման մոդել չկա, որտեղ Հայաստանը չունի այն ռեսուրսները եւ կարողությունները, որպեսզի կարողանա սեփական կառավարման մոդել ունենալ, որտեղ սեփական կառավարման մոդելը դա նաեւ միջոցը, որ դու կարողանաս աշխարհին ինչ որ բան առաջարկես, ասենք մարդկության զարգացման քո մոդելը։ Իհարկե մենք ունեցել ենք նահանգացի եւ այդ առումով հարուստ փորձ ունենք, բայց դա որպես պետական քաղաքականություն, նաեւ Հայաստանի մոտեցումը մարդկության զարգացման առումով մենք չենք կարող ներկայացնել, որովհետեւ տարբեր պատճառներով փոքր ենք ֆինանսապես, տնտեսապես, ռազմական առումով թույլ ենք եղել։ Այսինքն այդ առումով գոյություն երկու մրցակից կառավարման մոդելներ՝ անգլո-ամերիկյան եւ ռուսական։ Ռուսաստանն էր ինքը անգլո-ամերիկյան մոդելով շարժվում 30 տարի։ Նոր-նոր ինքը սկսել է շրջադարձ կատարել դեպի իր ազգային ռուսական ավանդական մոդելի վերականգնումը։ Հիմա մենք մեր խնդիրն են տեսնել, այսինքն քաղաքական էլիտայի, թե որ կառավարման մոդելի ներքո է այս ժողովուրդը, թե ֆիզիկապես, թե ազգային ինքնության առումով կարող է գոյություն ունենալ ապագայում եւ ընտրություն կատարել։ Դա կարող է ծանր ընտրություն լինել, որովհետեւ կարող է պարզվել, որ օրինակի համար ինքնուրույն որպես անկախ պետություն չենք կարող եւ պետք է ինչ որ մի միության մեջ կամ մի միավորի մեջ լինենք, որպեսզի օգտվենք այդ միավորի հնարավորություններից։ Այսինքն եթե օրինակի համար Բելարուսը միութենական պետության անդամ է, եթե մենք չենք լինում կամ որևէ հանրապետություն նախկին խորհրդային միության չի լինում, ապա ինչու ինքը պետք է նույն Ռուսաստանի կողմից ինչ որ առավել արտոնություններ ունենա, քան օրինակ նույն Բելարուսը, որ այդ միության անդամ է։ Այսինքն այստեղ բնականաբար դու ինչ որ անկախությունից հետ զիջում ես, երբ որ մտնում ես ինչ որտեղ։ Այսինքն դու ունենում ես մի ձայնի իրավունք այդ միության մեջ, բայց դրա փոխարեն ստանում ես ինչ որ առավելություններ, որոնք թույլ են տալիս այդ սպառնալիքներից խուսափել։ Հիմա այդ երկու կառավարման մոդել կա՝ անգլո-ամերիկյան, արևմտյան եւ ռուսական։ Այլ մոդել չկա։ Այլ մոդելի շրջանակներում, ասենք, չեն կարող գնալ, օրինակ, Չինաստանի դուրս բախել, ասենք, մեզ ընդունեն չինական կառավ, որտեղ ինքը Չինաստանը չունի այն կառավարման կամ այն քաղաքականությունը, որտեղ որ հայ ժողովուրդը պետք է բազմանա, իր ազգային ինքը պետք է ձուլվի չինական հասարակության մեջ։ Միակ կառավարման մոդելը, որ թույլ է տալիս դա ռուսականն է, որտեղ իր հզորության հիմքում ընկած է բազմազգ լինելը, բազմամշակույթ, բազմակրոն, դա է իր։ Եթե օրինակ վաղը Ռուսաստանը
ասենք, չգիտեմ, հայտարի, որ իրենց քաղաքականությունը այլևս Ռուսաստան միայն հայերի համար, ռուսական պետությունը կկործանվի, որովհետև մյուս ժողովուրդների հետ ինչ անի, մյուս ժողովուրդները կնդվզեն, հետևաբար ինքը գտնում է համակեցության կանոնները մյուս ժողովուրդների մեջ պահպանելու բոլորի մշակույթները, ցանկացած այլ կառավարման մոդելի մեջ մեր մտնելը արեմությանը պարզ է, որ դա սպառնալիք է եւ ապագա չի, բայց մյուս բոլոր տեղերը մտնես, պիտի զուլվես դրանց հետ, իրանք չունեն այդ մոդելը, այդ հայեցակարգը, որ իր մեջ ապրող ժողովուրդներին զարգացնեն, ոտի հանեն, ժողովուրդները բազմեն, իրենց, հիմա իրենց չեն կարող ստիպել ասել, մեր հանդեպ տենց գտնվեք, միակ մոդելը դա ռուսականն է այդ առումով։ Բարի, իսկ ինչ եք կարծում, հայ մարդը այսօրվա, այսօր Հայաստանում տիրող իրականության մեջ ինչպես պետք է կողմնորոշվի, թե ոնց գտնի ինքը ճիշտ ռուսական, ռուսների մասին տեսեք հակակարողությունը այնքան շատ է, ահագնացած է, գրեթե կարելի ասել ամեն օր ռուսական դեսպանատան մոտ տեղի են ունենում բողոքի ակցիաներ, բայց տեղի չեն ունենում ԱՄՆ դեսպանատան մոտ ակցիաներ, չեն ունենում Եվրախորհրդի դեսպանատան մոտ ակցիաներ, չեն տեղի ունենում այդ բողոքի ակցիաները տարբեր այլ դեսպանատներում, օրինակ ասենք Նիդերլանդների, Շվեյցարիայի դեսպանատների մոտ, որոնք հովանավորն էին անմիջական այս այլասերված համայնքի գրասենյակի բացման։ Հայ մարդուն տեղեկատվություն չենք կարողանում մատուցել, միգուցե այստեղ էլ մենք ունենք թերացումներ, այստեղ խնդրի լուծումը ինչպես եք դուք տեսնում։ Դե չենք կարողանում, որովհետև համակարգ չկա, այնտեղ գործում է համակարգ, կոնկրետ այդ լրատվական միջոցները, կազմակերպությունները իրենք մի կենտրոնից համակարգված ստանում են ինչ քարոզություն պետք է տանեն, ինչ հեշտադրումներ պետք է լինեն, ինչ բանալի բառեր պետք է օգտագործեն, սա համակարված գործունեություն է։ Մեր դաշտը ինքը գործում է ոչ համակարված, ամեն մեկը գործում է իր հնարավորությունների ունեցած չափով կամ իր հասկացողության չափով, բայց համակարված մեկ կենտրոնից ուղղորդում չկա։ Հիմա մարդիկ կարող են կողմնորոշվել մեր այն ձևով, որ ունենք նայեն մեր 30 տարվա անցած ճանապարհը, փորձեն խորանան, ոչ թե զուտ տրվեն քարոշությանը, որ իրականացվում է ասենք նկար վերնագիր սկզբունքով, այսինքն նայում ես նկար, լավ նկարը նկարած, վերնագիրը դրված է, դրանից անգամ չես կարդում, չես կարդում եւ մտածում ես, որ դա է իրականությունը, եթե մի փոքր խորանան տեսնեն, թե օրինակ Հայաստանը գտնվում է արդյոք արտաքին կառավարման ներքո թե ոչ, բայց դրա համար ճանք պետք է թափես, ոլորտ առ ոլորտ նայեն, տեսնեն այդ ոլորտի քաղաքականությունը, սկզբունքները, իմաստները որտեղից են գալիս, ով է տալիս, որտեղ է մշակվում, ինքը կտեսնի, որ բոլոր ոլորտներում արևմուտքն է ամեն ինչը տալիս, եթե արևմուտքն է տալիս, իսկ դա գաղտնիք չի, դժվար չի իմանալ, ուղղակի մի քիչ պիտի ջանք թափես, մի փոքր, եթե արևմուտքն է, այդ դեպքում հաջորդ հարցն է առաջանում, բայց եթե արևմուտքն է տալիս, ինչու է Հայաստանում ասենք կոռուպցիան չի վերանում, թալանը չի վերանում, բացասական երևույթները չեն վերանում գնալով աճում, ուրեմն մի բան այն չի տալիս, այսինքն այն ինչ որ տալիս է, դրանք չեն նպաստում, որպեսզի այդ բոլոր երևույթները վերանան։ Այո, օրինակ կոռուպցիայի հետ կապված մեկ պարզ հարց, որը ցանկացած մարդ կարող է նայել, արևմուտքը տարիներ շարունակ միլիոնավոր դոլարներ տալիս է կոռուպցիայի դեմ պայքարի համար, բայց կոռուպցիան չի վերանում, չի վերանում, հիմա ԱԿՆ-ը պարզ է, չէ՞, գաղտնիք ասած չեմ լինի, որ ասեմ, որ այն չինոնիկները, որոնք թալանում են բյուջեն, իրենց գումարները հիմա մեծամասն պահում են արևմտյան բանկերում կամ արևմուտքում ասենք անշարժ գույք են գնում կամ որևէ ունեցվածք, հիմա ինչ արևմտյան իրավապահ մարմինները ինչ չգիտեն, թե որ հայկական որ չինովնիկը իր կոռուպցիոն փողերը իր որ բանկում է պահում, հետևաբար արևմուտքի համար կոռուպցիան վերացնելը Հայաստանում մի ամսվա պայմանական ասած մի ամսվա գործ է, նա կարող է կես ամս, կես տարվա, մի տարվա լինի, շատ արագ, որտեղ իրենք հայտնաբերում են իրենց բանկերում պահված փողերը, այդ ցուցակը չինովնիկների փոխանցում մեր իրավապահ մարմիններին, արցում է քրեակնքը վերջ, կոռուպցիան վերացավ, բայց ինչու չեն անում, որտեղ ինձ ձեռնտու չի, որտեղ այն չինովնիկը, որը իր փողերը պահում է իրենց բանկերում, դառնում է կառավարելի իրենց համար, ինչ ասեն նա էլ պետք է անի, եթե չանի
արդեն իրոք փողերից գծերքի եւ քրեական պատասխանության կենթարկի։ Կենթարկի սա մի օրինակ էր ընդհանրապես, ինչպես արևմուտքը իբր պայքարում կոռուպցիայի դեմ, բայց կոռուպցիան անընդհատ աճում է, որտեղ իրենք խնդիր չունեն վերացնել, ընդհակառակը իրենք խնդիր ունեն այդ կոռուպցիան, որպեսի ավելի շատ ունեն, որպեսի ազդեցություն ունենան մեր պետական համակարգի վրա։ Շուտով բոլոր ոլորտներում նույնն է, կարող է նույն ձևով։ Հայաստանի Հանրապետությունը կոչվում է 18-ից ի վեր ժողովրդավար, թավշը, չգիտեմ ինչ, ժողովրդավար երկիր, նույնիսկ խոսակցություններ են պատտվում, որ մեր երկրում վարչապետ աշխատող անձին պատրաստվում են ներկայացնել որպես Նոբելյան մրցանակակիր, որպես պետության ամենաժողովրդավար պետության ղեկավար, բայց մենք իրականում տեսնում ենք բռնություններ, մենք իրականում տեսնում ենք քրեական հետապնդումներ քաղաքական հայացքների, լրագրողական գործունեության, հասարակական գործունեության համար եւ ցանկացած այլ ոլորտում եւս։ Այս դեպքում ինչու կարող ենք ասել, որ աշխարհը միթե չի տեսնում էս ամենը եւ ինչ է հիմք ունենալով է ասում, որ Հայաստանը ժողովրդավար է։ Դե նախ Նոբելյան մրցանակի մասին, Նոբելյան մրցանակը ինքը սպասարկում է մի պետության շահերը, դա ԱՄՆ-ն է։ Այսինքն եթե ուշադրություն դարձնեք, որ պայից ինքը դարձավ այդպեսին, ապա Նոբելյան մրցանակ տալիս են այն գործիչներին, որոնք ամեն մեկը իրենց երկրների նկատ դեմ եւ իշա արեմուտքի ինչ որ գործեր են արել։ Նայեք Ռուսաստանից ինչ այն մարդկանց, որ Նոբելյան մրցանակ են տրվել, իրենք հանդես են գալի ռուսական պետության դեմ։ Նույնն էլ այստեղ, այսինքն արեմուտքը ասում են, եթե դու կատարես ինչ որ մենք քեզ ասում ենք, ապա դու կստանաս Նոբելյան մրցանակ, բայց այսինքն ում որ տվել են, տալիս են արդեն Նոբելյան մրցանակ, նշանակում է այդ մարդը այնքան վնաս է տվել իր պետությանը, իր օգուտ արևմուտքի, որ արդեն կարող են տալ, ասենք Գորբաչովին տվեցին, չէ՞, կարծեմ Նոբելյան թե խաղաղության մրցանակ, ինչ որ նման մրցանակ տվեցին իրեն։ Սովետական միությունը հսկող պետությունը քանդելու համար լավ գործ արեց, մարդուն տվեցին։ Ուրեմն նույնն էլ այս դեպքում այդ վերջի հարցը ինչն էր, հա, ինչու աշխարհը տեսնում Հայաստանը որպես ժողովրդավար։ Դե իրենք ժողովրդավարությունը դիտարկում են այն, որ այն պետությունները, որոնք իրենց ժողովրդավարության մոդելով են շարժվում, ծառայեն իրենց, այսինքն եթե ծառայում են իրենց, այդ պետությունները ժողովրդավար են, այսինքն գոյություն ունի այսօր մի ժողովրդավարություն, դա ամերիկյան մոդելի ժողովրդավարությունն է, որը ենթադրում է, որ բոլորը պետք է առաջնորդվեն այդ մոդելով, որն էլ իր հերթին ենթադրում է, որ այդ պետությունները պետք է ծառայեն ԱՄՆ շահերին ի վնաս շատ հաճախ իրենց։ Ժամանակին, երբ որ Ստալինը Ռուզվելտի հետ խոսել էր, ԱՄՆ նախագահի հետ, դրանից հետո ինքը խոսքեր ասել էր, ես մտածում եմ, որ ժողովրդավարությունը դա դեմոկրատիան, դա ժողովրդի իշխանությունն է, մտածում եմ երբես, բայց Ռուզվելտի հետ խոսալուց հետո ես հասկացա, որ դեմոկրատիան դա ամերիկյան ժողովրդի իշխանությունն է, ոչ թե սովորական, ոչ թե բոլոր ժողովուրդների։ Այ այստեղ ամեն ինչ ասում է, արեմտյան ժողովրդավարությունը դա ամերիկյան ժողովրդի կամ այդ ոսկե միլիարդի իշխանությունն է մյուսների վրա, ով դրան համաձայն է եւ դրան ծառայում է, ինքը համարվում է ժողովրդավար, որովհետեւ այո, իրենց չափանիշներով ժողովրդավար է, եթե իրենց չափանիշներով ժողովրդավար է, ուրեմն այդպեսին էլ համարվում է, եւ այն թալանից, որ այդ երկրից տանում են, 2 կոպեկ հետ են տալիս, գցում են սեղանին, ասում են լավ, քանի որ մեզ ծառայում եք, 2 կոպեկ է։ Եվ այդ տալու պրոցեսը հայտարարում են իր աշխարհի անընդհատ տարբեր լրատվամիջոցներով տարածում են, որ այսքան գումարներ է տալիս։ Մեր գումարը մեզնից, ասենք 10 անգամ ավել թալանում են, դրա չգիտեմ, 1%-ը, 10%-ը տահետ են տալիս, ասում են մենք ձեզ օգնում ենք։ Եթե չթալանեին, այդ իրենց տված գումարի կարիքը չէր լինի։ Այո։ Ասենք եթե մենք մեզ մոտ, ասենք օրինակ մոլիբդենի աշխարհները հսկայական են աշխարհի համեմատ միլիարդավոր դոլարների, ոսկի, ուրան նաև կա, այսինքն եթե օֆշորային ընկերությունների միջոցով դա չթալանեն եւ մեզ էլ դրա համար կոպեկներ չտան, դրան գումարած բնությունը աղտոտելով մարդկանց առողջությունը վնաս,
առողջությունը վնաս պատճառելով, բնականաբար այդ հարցը առանց իրենց ֆինանսների մենք կկարողանանք լուծել։ Շատ շնորհակալություն պարոն Այվազյան մեզ հյուրընկալվելու համար եւ ուզում եմ ձեզ հնարավորություն տալ ձեր խոսքը ուղղելու մեր ունկնդիրներին, ինչի մասին կցանկանայիք խոսել, որի մասին չհարցրեցինք։ Ես կցանկանայի ուղղակի մաղթել իմաստություն, խորագիտություն, որպեսզի այդ ստի ծուղակի մեջ մեր ժողովուրդը չընկնի եւ մի փոքր թող ջանք թափեն, այնպես հեշտ ու հանգիստ ամեն հարուստությանը չհավատան, փորձեն իրենք խորանալ։ Դժվար բան չկա, մի փոքր որ խորանաս, կտեսնես, որ ճշմարտությունը որտեղ է։ Պարտադիր չի ինչ որ գիտնական լինես կամ ակադեմիական գիտություն ունենաս։ Բարձր ճշմարտություններ կան, որոնց մեջ խորանալու դեպքում ճշմարտությունը կբացահայտվի։ Շատ շնորհակալություն ձեզ, որ հյուրընկալվեցիք։ Սիրելի ունկնդիրներ, այսօր ուզում եմ մի փոքրիկ մեջբերում անել։ Ես գտնելով տատիկիս սունդուկից, ինչպես ասում են իր խոսքերը, հայոց լեզվի վաստակավոր մանկավարժի խոսքերը, այստեղ գտա հայ-ռուսական բարեկամության մասին եւ ուզում եմ այդ մասին կիսվել ձեզ հետ։ Դարավոր բարեկամություն։ Ռուս եւ հայ բարեկամությունը բազմադարյան է եւ պատմական հարուստ տրադիցիաներ ունի։ 7-ից 8-րդ դարերում, սակայն 9-ից 10-րդ դարերի հատկանշական է այն, որ հայ-ռուսական հարաբերությունները սկսում են սիստեմատիկ բնույթ ստանալ։ Դարերի միջով շղթայի նման ձգվում են այն փաստերը, որոնք ցույց են տալիս, թե ինչպես տարբեր ուղիներով Ռուսաստանի եւ Հայաստանի զանազան վայրերում ռուսները ու հայերը հանդիպում են իրար, աշխատում միասին, զարգացնում առևտուրը, փոխանակում իրենց արվեստի ու գրականության գանձերը։ Մռայլ ժամանակներ էր ապրում հայ ժողովուրդը 17-րդ դարի սկզբին, երբ բաժանված էր Թուրքիայի եւ Պարսկաստանի միջև։ Հայաստանը դարձավ վշտի հայրենիք, գրել է անվանի պատմաբան Լեոն։ Չորացան հայկական վարդերն ու մանուշակները, քաղցրահամ աղբյուրները վերածվեցին արյան գետերի։ Հայ պանդուխտը թափառում էր օտարության մեջ կամ ման գալիս սովի մատնված դիակներով ծածկված հայրենի երկրում։ Այս դժնդակ տարիներին Ռուսաստանն ընդունում է հայ տարագիրներին։ Ռուսաստանի հարավում հիմնվում են հայ գաղութներ։ Ռուսաստանում ապաստարան գտած հայերը Հայաստան պարսկատաշկական գաղթերից ազատված տեսնում են Հայաստանի զարգացումը եւ իրենց նվիրական հույսերը կապում են ռուս ժողովրդի հետ։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, մենք ունենք սովորելու շատ բան մեր նախնիներից, մեր տատիկ պապիկներից, ովքեր երբեք մեզ վատ ճանապարհը չէին ցույց տա։ Եվ այսօր, երբ որ Հայաստանում անընդհատ տեղի են ունենում հակառուսական քարոշչություն, ես ուզում եմ, որ մենք ուշադիր լինենք, զգոն լինենք, որպեսզի հետո, երբ արդեն ցավի ու ողբերգության մեջ արթնանանք, չամաչենք։ Մենք պետք է լինենք միասնական մեր դարավոր բարեկամի հետ։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ։